Այսօր նոյեմբերի 23-ին Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Երևան քաղաքի փրկարարական վարչությունում ձմեռային սեզոնին ընդառաջ տեղի ունեցավ շարային ստուգատես։ Ստուգատեսն անցկացնում էր Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրենի տեղակալ փրկարարական ծառայության գնդապետ Դավիթ Սարգսյանը։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն գնդապետ։ Շարային ստուգատեսին մասնակցում էին Երևան քաղաքի փրկարարական վարչության և ենթակա ստորաբաժանումների ծառայողները։ Ներկայացված էին հրշեջ փրկարարական տեխնիկան, փրկարարական գույք սարքավորումները։ Երևան քաղաքի փրկարարական վարչության պետ, փրկարարական ծառայության գնդապետ Կիրակոսյանի շարային ստուգատեսին պատրաստ լինելու վերաբերյալ զեկույցին հաջորդեց անձնակազմի ընդհանուր պատրաստվածության ստուգումը։ Ծառայության տնօրենի տեղակալը մանրամասն ստուգեց ծառայողների պատշաճ արտաքին տեսքը, ծառայողական համազգեստի կրման կանոնների համապատասխանությունը, անհրաժեշտ փաստաթղթերի առկայությունը։ Ձմեռային սեզոնով պայմանավորված միջոցառման ընթացքում առավել ուշադրություն դարձվեց հրշեջ փրկարարական ավտոմեքենաների տեխնիկական վիճակին։ Ստուգվեց վերջիններից հագեցվածությունը, գույք սարքավորումների առկայությունը և սարքինությունը։ Ամփոփելով արդյունքները, փրկարար ծառայության տնօրենի տեղակալ, փրկարարական ծառայության գնդապետ Դավիթ Սարգսյանը բարձր գնահատեց անձնակազմի պատրաստվածությունը։ Միևնույն ժամանակ մատնանշեց առկա խնդիրները։ Ստորաբաժանումների ղեկավարներին հրահանգավորեց տալով ցուցումներ և հանձնարարականներ։ Ստուգատեսի ավարտին հրշեջ մեքենաները շարահրապարակից երթով մեկնեցին ծառայության։